Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, Քիմ Քարդաշյանը նորից կպել է Էրդողանին. Լսիր ինչ եմ քեզ ասում, Վիժվածք, դու խառնել ես լրիվ խաղակարտերը և տարածաշրջանում ուզում ես քո դիրքերը հաստատել, բայց իմացիր, որ ես ամեն ինչ անելու եմ, որ դա չլինի, ես ամեն ինչի պատրաստ եմ, եթե ես մի քիչ հնարավորություն ունենայի իմ սեփական ձեռքերով քեզ կխեղդեի, տականք, դու Պուտինի ու Ալիևի հետ փորձում ես Հայաստանը սարքել դժողք, բայց հայերը դա թույլ չեն տա, հեռու պահիր ձեռքերդ, քո կեղտոտ ձեռքերդ հայոցովից, տականք լսիր, սա իմ վերջին զգուշացումն է քեզ, հաջորդ անգամ ես կանցնեմ գործի։ Վտանգավոր գերսպասում Հայաստանում, ինչ է ուզում Իրանը, Իրանի շուրջ լարվածության առթիվ, թուրք-իրանական և իրան-ադրբեջանական հարաբերություններում նկատվող լարվածության, փոխադարձ կոշտ հայտարարությունների առթիվ, հայաստանյան արձագանքները բավականաչափ ծանոթ են այն մարդկանց, ովքեր հետևում են համացանցին, հայկական սոցցանցերին, մեդիա-փորձագիտական տիրույթին, այստեղ ծավալվում է մի ալիք, կազմակերպված, կամ ակամա, կամ ավելի շուտ մասամբ կազմակերպված, իսկ մասամբ էլ ակամա ուժգնացող, որը Հայաստանի հանրության մտապատկերում ձևավորում է Իրանի գործողությունների առնչությամբ գերսպասումներ։ Մասնավորապես սպասում և համոզում առայն, որ Իրանը որևէ կերպ թույլ չի տա Ադրբեջանին և Թուրքիային միջանցք բացել Զանգեզուրով, այն որ Հայաստանի հանրության համար այդ հարցերը զգայուն են և արտաքին որևէ օժանդակ գործոն կարող է արժանանալ բուռն ընդունելության բնական է, օբյեկտիվ, սակայն անբնական և անգամ վտանգավոր է, երբ Հայաստանի հանրության շրջանում կարող է ձևավորվել այդ առնչությամբ գերսպասումներ, այն էլ մի պարագայում, երբ ոչ միայն մշուշոտ է Իրանի անհանգստության բուն պատճառը, չնայած արվող հայտարարություններին ռեգիոնում սահմանների անձեռնմխելիության վերաբերյալ, այլ բուն պատճառը, թերևս բոլորովին այլ տեղ է, ինչպես առիթ եմ ունեցել ասելու, ոչ թե միջանցքում, այլ միջուկում, այսինքն Իրանի միջուկային ծրագրում, և դա հաստատելու եկավ փաստորեն Իրանի արտգործնախարարի Մոսկվա այցնու հանդիպումը Լավրովի հետ, որից առաջ Լավրովին զանգարեց և միջուկային ծրագրի մասին խոսեց ԱՄՆ պետքարտուղարը, իսկ Մոսկվայում հանդիպումից հետո ԱՄՆ պետքարտուղարության խոսնակը հայտարարեց, որ Իրանը պետք է վերադառնա միջուկային հարցում բանակության սեղանին և առկա վիճակը չի կարող շարունակվել երկար, ահա այստեղ է, որ հանրության շրջանում գերսպասումների գեներացիան կարող է ունենալ միտում, դիտավորություն, որ Հայաստանի վրա գծվի պատասխանատվությունը այն դեպքում, երբ Իրանն իր համար գլխավոր խնդրում որևէ հարց լուծելիս անհրաժեշտ կգտնի պայմանավորվել Հայաստանի համար ոչ ճահիկան դրամաբանության շրջանակում Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, խոսքն այն մասին է, որ գերսպասումների ձևավորումով Հայաստանի հանրության շրջանում ձևավորվում է նաև մտայնություն, որ Հայաստանը աշխուժորեն պետք է գործի Իրանի հետ զուգահեռ, մինչդեռ ինչպես նշեցի, Հայաստանի խնդիրներն ու շահերը այստեղ ունեն բոլորովին այլ դասակարգում, քան Իրանինը, հետևաբար ընդհանուր հետաքրքրության ուղղությամբ առարկայական աշխատանքին զուգահեռ որևէ այլ ուղղությամբ չպետք է լինի արհեստական որևէ մտայնության գեներացիա, որը Հայաստանի վրա կթողնի Իրանի վարած քաղաքականության պատասխանատվությունը, այս մասին գրում էր առաջին ՆՄ-ը։ Երևան Թայմս.com-ը գրում է Ադրբեջանում զորավարժությունների ժամանակ զինված ուժերի սպա է մահացել։ Միջադեպը ըստ պաշտպանական գերատեսչության տեղի է ունեցել ուսումնական կենտրոնի մարզադաշտում տեղի ունեցած վտարի հետևանքով։ Ադրբեջանում ուսումնական կենտրոնի հրապարակում իրականացված կրակային վարժանքների ժամանակ ադրբեջանական բանակի լեյտենանտ է զոհվել։ Ինչպես հայտնում է Ադրբեջանի ՊՆ մամուլի ծառայությունը, միջադեպը տեղի է ունեցել դժբախտ պատահարի հետևանքով։ Հացածը լեյտենանտ Բաբայև Իլգար Ռուֆատ Օղլուն է։ Միջադեպի պատճառները քննվում են։ Միջազգային լուրերի շարքից Միացյալ Նահանգները կոալիցիա է կազմում Իլիպի հետ Սիրիայի և Իրաքի դեմ պատերազմելու համար։ Տեղյակ աղբյուրները հայտնել են ԱՄՆ-ի վերահսկողության տակ գտնվող Իլիպի, բանտարկյալների և Վաշինգտոնի միջև միջազգային կոալիցիա կազմելու մասին Սիրիայի և Իրաքի դեմ կռվելու համար։ Երկուշաբթի օրն Ալ-Մայադենը հաղորդում է ԱՄՆ-ի գլխավոր միջազգային կոալիցիայի մաս կազմող բրիտանական ռազմական պատվիրակությունը հանդիպել է ԱՄՆ-ի վերահսկողության տակ գտնվող Իլիպի բանտարկյալների ներկայացուցիչների հետ, որոնք պահվում են ԱՄՆ-ին առընթեր Սիրիայի դեմոկրատական ուժերի ՂԱՍԴ հսկողության տակ հյուսիսարևելյան Ալ-Հասաքայի կենտրոնական բանտում։ Ըստ այդ աղբյուրների հանդիպման նպատակը Իլիպի մի շարք տարերի տեղափոխելն է պատերազմի ճակատ Սիրիայի և Իրաքի բանակների դեմ կռվելու համար։ ԱՄՆ
Իրանն գրավել է Սիրիայի արևելյան և հյուսարևելյան շրջանները, որտեղ գտնվում են նավթի ու գազի հորերը և իր դաշնակիցների օգնությամբ թալանում է այդ երկրի բնական պաշարներ։ Դարչինյանի հզոր քայլը գերիներին հայրենիք հետ բերելու համար։ Վիկ Դարչինյանը կոչով դիմել է աշխարհի բոլոր սպորտսմեններին։ Կոչով դիմում եմ աշխարհահռչակ բոլոր սպորտսմեններին։ Իմ երկրում, Հայաստանում, այժմ լուրջ խնդիրներ կան, որոնցից ամենաառաջնայինը մեզ համար մեր գերիների վերադարձն է դեպի հայրենի։ Աշխարհի բոլոր սպորտսմեններին դիմում եմ ու խնդրում մի եղեք անտարբեր և միացեք իմ կոչին, որ Ադրբեջանի ղեկավարությունը վերադարձնի մեր հայ գերիներին, որոնց պահում են բանտարկյալների պես։ Պատերազմն ավարտվել է, հազարավոր զոհեր ունեցանք, հազարավոր ընտանիքներ դժբախտացան, բայց կան փրկված զինվորներ, ովքեր դեռ կարող են տուն վերադառնալ։ Խնդրում եմ բարձրաձայնել այս խնդիրը, որ մեր հայ գերիներն էլ փակված չմնան Ադրբեջանի բանտերում, որպես բանտարկյալներ։ Թուրքիայում այսօր երկրորդ անգամ զբոսաշրջիկներով ավտոբուսը գլորվել է ձորը, կան զոհեր և վիրավորներ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի Իզմիրի Քամալ Փաշա շրջանում զբոսաշրջիկներով ավտոբուսը գլորվել է ձորը, ինչի հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ Քանի որ դեպքը տեղի է ունեցել րոպեներ առաջ, այլ մանրամասներ չեն հայտնվում, տեղում աշխատում են փրկարարները և շտապօգնության բժիշկները, լրացուցիչ տեղեկություններ հայտնի կդառնան ավելի ուշ։ Ավտոբուսի ջվելու հետևանքով նշանակվել է քննություն պարզելու համար վթարի պատճառները։ Նշենք, որ այսօր արդեն տեղեկացրել էին Կարավոտյան Թուրքիայում Բալիկեսիրից դեպի Էդրեմիտ շրջան շարժվող ուղևորատար ավտոբուսը դուրս էր եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և գլորվել հարակից դաշտերը։ Վերջին տվյալներով վթարի հետևանքով զոհվել է 15 մարդ, վիրավորվել 18-ը, երկու ուղևոր դեռ գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։ Նյութի աղբյուր Yerevan.com։ Կայքը նաև գրում է Սերգեյ Լավրովն ու Ջեյհուն Բայրամովը քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի նորմալացման ուղիները։ Ռուսաստանի արտաքին գործերի նախագահ Սերգեյ Լավրովը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել են հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի նորմալացման ուղիները։ Ինչպես հաղորդում է Արմեն Պրեսը, այս մասին հայտնում է ՌԴԱԳՆ-ն։ Նշվում է, որ կայացել է մտքերի փոխանակում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների ստորագրած 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների իրականացման տարբեր ասպեկտների շուրջ։ Եվս մեկ հոդված կայքից, թուրքերը հիստերիայի մեջ են, ֆրանսիացի գործիչը կիսվել է պատմական Հայաստանի քարտեզով։ Թուրքական մամուլը սկանդալային է որակել ֆրանսիացի Օվերն Ռոն Ալպեր երկրամասի ղեկավար պետական գործիչ Լորան Վոկիեի կողմից արված գրառումը և դրան կցված նկարը։ Այս մասին տեղեկացնում է Էրմենի Հաբերը։ Լորան Վոկիեն Թվիթերում գրառում է արել Հայաստան ուղարկվելիք օգնության դեղերի անհրաժեշտության պարագանների հավաքագրման վերաբերյալ։ Գրառման ֆոնին ֆրանսիացի գործիչը կցել է պատմական Հայաստանի քարտեզը, որը ներառում է ներկայիս Թուրքիայի արևելյան տարածքները։ Ֆրանսիացի պետական գործիչի կողմից հրապարակված հիշյալ քարտեզը բնականաբար զայրացրել է թուրք օգտատերերին և թուրքական մամուլում լայն արձագանք գտել։ Հոդվածներից մեկում նշվում է, որ իբր հայերն են նախահարցակ եղել Ղարաբաղի թուրքաբնակ շրջանների վրա ու դրանից է սկսվել պատերազմը, ինչից հետո էլ Ֆրանսիան Հայաստանին մարդասիրական օգնություն է ուղարկում։ Տարոն Չախոյանը գրում է, հիմնանորոգվում է Երևան Գառնի Գեղարդի Վանք Հանրապետական նշանակության ավտոճանապարհի 6 կիլոմետր հատվածը։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հատկացումներով հիմնանորոգվում է H3 Երևան Գառնի Գեղարդի Վանք Հանրապետական նշանակության ավտոճանապարհի 6 կիլոմետր հատվածը։ Այս ճանապարհն անցնում է Գառնի Գողթ բնակավայրերով և տանում դեպի Գեղարդի Վանական համալիր։ Համայնքների բնակիչները նշում են, որ տասնամյակներ շարունակ այս ճանապարհ հատվածում հիմնանորոգում չեր կատարվել։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Շին+ՍՊ-ն, որն այս պահին կատարում է հողային աշխատանքներ, իրականացնելու է կողնակների ամրացում ավազակոպճային նյութով, կտեղադրվի հատիկավոր ենթահիմք 10 սանտիմետր, խճավազային հիմք 15 սանտիմետր, ասֆալտաբետոնե ծածկ 10 սանտիմետր, կասֆալտապատվեն իջատեղերն ու մուտքերը, կկատարվի վաքերի տեղադրում, հենապատերի նորոգում, նոր հենապատերի կառուցում, ճանապարհը կկահավորվի անվտանգության տարերով, կվերանորոգվեն այս հատվածում գտնվող երկու կամուրջ և մեկ ուղեանց, կկատարվեն նաև այլ աշխատանքներ։ Արմեն Դանիելյանն իր Facebook-ի էջում գրում է, արդարություն
Հայաստանը միշտ էլ եղել է ազնվագույն մարդկանց կարևորագույն հատկանիշը։ Արդար լինելու առաջնային նախապայմանը քաջությունն է, քանզի բոլոր ժամանակներում արդարության փոխարեն աշխարհում տիրում է անարդարությունն ու սուտը։ Իսկ նման աշխարհում հանուն արդարության պայքարելու համար պահանջվում է քաջություն։ Այս պայքարն է, որ բացահայտում է յուրաքանչյուրիս միջի լույսը, առաքինությունն ու ոգեղեն արժեքները։ Այդ արժեքները ոչնչացրած չմարդիկ դեռ երկար են մռմռալու։ Երևան Times.com-ը գրում է.